Երեք սասնածառերը հանձնվեցին, զենքերը վայր դրեցին եւ ասացին, որ ապստամբության հերթը արդեն ժողովրդինն է։ Ընդհանուր իրավիճակը տեսանք ինչ եղավ, Սարի թաղում հայտնի բախումը տեսանք, ոստիկանների կողմից քաղաքացիական հագուստով ծեցիկ իր առումը եւ բազմաթիվ ձերբակալվածներ կան հուլիսի 17-ից այս կողմ նաեւ ժառանգությունից։ Ես այդպես չեմ կարծում, որ նրանք հանձնվել են, ուղղակի այդ բարձրունքը նորից անցել է Ահաբեկչի ձեռքը, իդեմս նաև իրենց գլխավոր Ահաբեկչի Սերժ Սարգսյանի, ես այդպես կբնորոշեմ, եւ մենք որևիցե բան հանձնելու խնդիր չունենք։ Այս պահին կարող եմ ասել, որ սասնածռերի անդամները, ովքեր որ նաև ստացել են հրազենային վնասվածքներ, ես ուղղակի Աստված եմ կանչում, որ նրանք բոլորը ապաքինվեն եւ մենք նորից մեր բարձունքները նվաճելու ենք, այդպես չի լինելու, որ թողելու ենք մեր բարձունքները գրաված մնան։ Եվ հիմա այս պահին ճիշտ է, ռեպրեսիվ գործընթաց է տեղի ունենում։ Մեր կուսակցության անդամների նկատմամբ փորձում են այս ռեպրեսիաները իրականացնել եւ փորձում են ասել, որ այդ օրվա իբրև թե զանգվածային անկարգության կազմակերպիչներն են իրենք, բայց մինչդեռ այդ օրը տեղի ունեցավ ահաբեկչական հարձակում Հայաստանի Հանրապետության քաղաքացիների նկատմամբ։ Ահաբեկիչը հիմնական տվել էր արդեն հրամանը, Սերժ Սարգսյանը, եւ այդ հրամանի ի կատարածողներն էին ոստիկանության պետի տեղակալները, մասնավորապես Երանոսյանը եւ մեկ այլ պետի տեղակալը, Սամվել Միխոսկով, այդ հիշարժան իր հայտնի հայտարարությամբ անձնավորությունը, եւ նաեւ Աշոտ Կարապետյանը, նրանք էին այդ փաստորեն ահաբեկչական հարձակման հիմնական գլխավոր առաջատար ուժերը, հայտարարեցին, որ հարձակվելու են, եւ հարձակվեցին, հարձակումը տեղի ունեցավ մի խումբ նաեւ ոչ ոստիկանական զգեստով անձանց միջոցով, տղամարդկանց միջոցով, որոնք բացարձակ բանականությամբ չէին գործողությունները իրենց բացարձակ բանականության մեջ չեն տեղավորվում, ահա որ ագրեսիա էր այդ իրենց կողմից կիրառվում հանրության նկատմամբ, եւ փաստորեն մենք դարձել ենք ահաբեկչական գործողության զոհ։ Այդ ահաբեկչական գործողությունը այսօր արդեն այս գրասենյակներում շարունակություն է ունի, մենք դրա ականատեսն ենք։ Եվ հիմա այս պահի իդրությամբ այստեղ են գտնվում տարբեր անձինք, ովքեր մասնակիցն են եղել խաղաղ ցույցի, որը ենթարկվել է ահաբեկչական հարձակման, իդեմս Երանոսյանի, մեկ այլ տեղակալի եւ նաեւ Սամվել Կարապետյանի, իսկ իհարկե հրանք տվողը եղել է Սերժ Սարգսյանը։ Ալկեպ ես չեմ կասկածում, որ այսպես է եղել։ Հասարակությունը հիմա ինչ պիտի անի, հա, քանի որ սասնածռերը, այսպես ասած, գնդակը արդեն իսկ թողեցին հասարակության դաշ։ Ես այդպես չեմ կարծում, որ սասնածռերը գնդակը թողել են հասարակության դաշտում։ Ես Աստված եմ կանչում, որպեսզի Պավլիկը արագ-արագ ապաքինվի։ Պավլիկը մեզ շատ անհրաժեշտ է, իր ոգին, իր անցած մարտական ուղին եւ փորձը մեզ համար շատ կարեւոր նշանակություն ունի, եւ իհարկե իրենց ուղերձը մեզ հղել են, եւ իհարկե մեզանից էլ է շատ բան կախված, որպեսզի մենք արագորեն ազատվենք այս ահաբեկչական փաստորեն կազմակերպությունից, իդեմս հանրապետական կուսակցության եւ Սերժ Սարգսյանի։ Իշխանությունները արդեն իսկ խմբի հանձնելուց հետո որևէ գործողություն, փոփոխություն կկատարեն, կարծում եք։ Իշխանություն գոյություն չունի այսօր Հայաստանի Հանրապետությունում։ Եթե զինված թմրամիջոց կամ չգիտեմ ինչ տեսակի դեղամիջոց օգտագործած ոստիկանական պատժիչ ջոկատները հարձակում են գործում կանանց, խաղաղ ցուցարարների վրա, բնակիչների վրա, մտնում են մարդկանց տները, ահաբեկում եւ խոշտանգում են մարդկանց, մարդկանց տեղափոխում են այլ վայրեր, ինչ սա իշխանության բնորոշ գործերակերպ չէ։ Մենք չունենք իշխանություն, այսօր Հայաստանում գործում է ահաբեկչական կազմակերպություն, իդեմս Սերժ Սարգսյանի եւ նրա բանդայի անդամների, այս սա է որևիցե կերպ իշխանություն բնորոշելը, դա ուղղակի միամտություն չէ, դա չի կարելի այդպեսի եզրույթներ օգտագործել։